Շատ նորմալ հոսքը ակտիվ, այս պայտրության վերև մեկ 250-60-ի կարգը արդեն անդրող։ Ժամը հաստորեն 11-ին մոտոնում է 5 պատուս։ Ու անդհանուր ընտրողների որ մասնը։ Չէ, չէ կարելի ասենց 15%-ի կարգը։ 1991 կազմակերպ համակա և այդ առումով կարելի է նորմալ գնահատել ակտիվությունը։ Հանձնաժողովում վստահված անձին դիտոր ընդհատաղամասումով կարելի մեր կարելի։ Ես պարտության ունենք վստահված անձ Սերժ Սարգսյան տեսնածուի, կողմից ունենք Ռաֆի Հովանեսյան տեխնոլոգիաների ընթացքը։ Գերազանց։ Ինչ-որ խաղաղություն, նոր մարդիկ ակտիվոր են աստաղծում։ Այս գոյացած հերթը նորմալ է, հա միշտ էսպես է ապա լինում։ Ես միշտ եղել եմ ես ընտրատեղ համասում, միշտ էսպես է։ Մենք Ադամյան, Ինչով է դա պայմանավորվել ձեր կարծիքով։ Մենք ուզում ենք արդարություն ապահովել, նրանց ընդունելն ավելացնել։ Իսկ որ ձեզ խորհուրդ տան գնակընտրության ընտրեք, խորհուրդ տվողը եղել եք։ Չէ, ես։ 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 Ես։
Ինչ եք սպասում Հայ հայ քաթանգի արանցավ ու գերանցավ մաղալի մարդիկ իրանց կամքով են գալիս թե մերտի իրանց կամքով իրերտի իրանց կամքով ո՞վ արտի ցուց մեկը ինչ եք սպասում ընտրություններից սպասում եմ նախագահան որ ընտրվի որտեղ փոփոխություն չեք ուզում Չէ, երազների մեջ ամենալավը նա է։ Դունի գնաս։ Վարդերի մեջ ամենալավն է։ Ահա, օգրեցին գնաս։